Այսօրվա Հայաստանում իմպիչմենտի գործընթացը հնարավոր է եւ պետք է սկսել միայն այն ժամանակ, երբ երկրում կա իրական երկիշխանություն։ Երբ այս իշխանությունը չի տիրապետում իրավիճակին, թելադրողը փողոցն ու ընդդիմությունն են, երբ ուժային կառույցները չեն համարձակվի արյունահեղության հրաման կատարել։ Այսօր նման իրավիճակ է։ Ոչ։ Վերջերս ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Դավիթ Հարությունյանն էլ էր ասում. Հայաստանում իմպիչմենտը հնարավոր է միայն այն դեպքում, երբ առկա է հզոր հանրային ճնշում։ Պետք է փորձել նման իրավիճակ ստեղծել։ Այո։ Կա մեկ այլ մեկնաբանություն։ Փորձառու Դավիթ Հարությունյանը ասում է. նախաձեռնողները պրիմիտիվ չեն, ճկուն են եւ իր կարծիքով իրական նպատակը վարչապետի միասնական թեկնածու որոշելն է, առանց որի հնարավոր չէ իմպիչմենտ սկսել։ Եթե իրոք այդպես է, այդ նպատակով էր պետք նախաձեռնություն քննարկումներ սկսել։ Միասնական թեկնածուն որոշվելու է կամ փողոցում, հզոր ճնշման արդյունքում, կամ ընտրություններով։ Քայլերի հերթականությունը խառնելը ավանտյուրա է կամ սադրանք, կամ այլ նպատակ է հետապնդում։ Ի՞նչը կարող է լինել նպատակը։ Փորձել շանտաժի ենթարկել Հայաստան խմբակցությանը,